ընդհանուր հայրենիքի զգացողություն։ Կարմիր հրապարակի շքերթը համախմբել է ֆաշիզմի դեմ պայքարող բոլոր ժողովուրդներին։ Այստեղ կարելի է տեսնել այդ պատերազմի գլխավոր զենքերը։ Выходила на берег Катюша, на высокий берег, на крутой. ППШ, Անահայտ Շպագինի, ինքնաձիգ գնդացիրը։ Ռազմական տաղանդի խիզախության և բարության միաձուլում, ինչով էին պատերազմի ժամանակ աչքի ընկնում հայ զորավարները։ Երբ որ սկսվեց հայրենական մեծ պատերազմը, Խամբերյանցը պառկած էր Մինսկի հոսպիտալում։ Երբ արդեն ակնհայտ էր, որ մենք հաջողության ենք հասել, հանկարծ զանգ հնչեց, Մոսկվայից էր, Ստալինն էր։ Հայրս առանձնանում էր իր յուրահատուկ խիզախությամբ ու համարձակությամբ, ու դա դեռ մանկուց։ Ինչ շուտ են տարել։ Ձերի պիլի մոչիկի, հրշտոյ պիլի մոդի կերակում։ Ահավոր կրև էր այնդեղ։ Հիվանդանոց ընգա Ռիգայում։ Կնացին պիլվիտ, նա տմուկ պուրեզը կալնավ, իշում ես։ Դոյ մոչ եմ իշում։ Հա։ Դաժան մարտեր, ժողովորդների ճշմարիտ բարեկամություն և սիրո պատմություններ, ինչ են հիշում հայ վետերանները պատերազմի մասին։ Երկու ամիս վերետի եմ, մենոր կշել ծերեք կրակես, բայց ինչ գիտաց, դիրն ես զանում։ Մոտեցա, չմչեմ չու մերավ, չտես, աղջիկ եմ։ Ճիշտ ասած, ես Սիրան չէի ուզել, Շիրակից մի հատում տղա կար, հա, ինոր կուզեի։ Ինչ որ կարող եք, մեր վետերաններին հիմա արեք, վաղ արդեն ուշ կլինի։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Կիրակնօրյա Հորիզոն, պատմական ճշմարտության և չմոռացվող սխրանքի մասին։